Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Ադրբեջանը բողոքել է Փամպեյոյի հայտարարությունից։ Հայերը վերջին խոչընդոտն են Թուրքիայի ճանապարհին դեպի հյուսիս։ Իրանը կրկին նախազգուշացում է տվել հարևան Ադրբեջանին և Հայաստանին։ Եվրոպահայերը մի քանի երկրներում փակել են միջպետական ճանապարհները։ Նոր սկանդալ Բայդենի որդուգործով։ Իսկ այժմ առավել մանրամասը։ Հոկտեմբերի 16-ի դրությամբ Արցախի զինուժը խոցել է հակառակորդի 16 ուղղաթիռ, 21 ինքնաթիռ, 181 անոթաչու թռչող սարք, 552 միավոր զրահատեխնիկա, հիմնականում տանկեր, 86 ավտոտրանսպորտ, 10 զրահափոխադրիչ, 4 տոս ծանր հրանետային համակարգ, 4 սմերջ և 1 ուրագան տիպի համազարկային կրակի ռեակտիվ կայանքներ։ Հակառակորդն ունի ավելի քան 5839 զոհ։ Հայկական կողմից նախնական տվյալներով կա 633 զոհ։ Ադրբեջանի զինված ուժերը թիրախավորել են նաև Արցախի և Հայաստանի Հանրապետության զինվորական և քաղաքացիական ենթակառուցվածքները, որի հետևանքով Գեղարքունիքում զոհվել է 2 քաղաքացիական անձ։ Արցախում զոհվել է 33 քաղաքացիական անձ, վիրավորվել է 106 քաղաքացիական անձ, նախնական տվյալներով լրջորեն վնասվել է ավելի քան 6700 մասնավոր սեփականության անշարժ գույք, ավելի քան 640 մեքենա, շուրջ 1110 ենթակառուցվածքային, հանրային և արտադրական նշանակության օբյեկտներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել Կանադայի վարչապետ Ջասթին Տրյուդոյի հետ։ Մանրամասները ներկայացրել Արցախում ընթացող ռազմական գործողությունների և տարածաշրջանում տիրող ընդհանուր իրավիճակի մասին։ Զրուցակցի ուշադրությունը հրավիրվել է ռազմական գործողություններում Թուրքիայի կործանարար ներգրավվածության և Հարավային Կովկասում հաստատվելու այդ երկրի անընդունելի նկարտումների վրա։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել ռազմական նշանակություն ունեցող ապրանքների Թուրքիա արտահանումը կասեցնելու համար։ Ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում ազգերի ինքնորոշման իրավունքի անխափան կիրառման սկզբունքային նշանակությունը։ Կանադայի վարչապետը խորը մտահոգություն է արտահայտել ստեղծված իրավիճակով և հույժ կարևորել հակամարտությունը խաղաղ ճանապարհով կարգավորելու անհրաժեշտությունը։ Պատերազմ օր 20-րդ։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Արցախի հարավային ուղությամբ ծանր մարտերը ողջ օրը շարունակվել են, որոշ ուղություններով մեր զորքերը կատարել են վերախմբավորումներ։ Մինչ այս պահը հարավում ընթանում են ծանր մարտեր։ Այս մասին միասնական տեղեկատվական կենտրոնում հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ ասաց Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրոն Հովանիսյանը։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչը անդրադարձել է ադրբեջանցի գերուն բուժ սպասարկում տրամադրելուն։ Նշեց, մենք մարդ ենք, ունենք համապատասխան արժե համակարգ, բորերիներ չենք, ամփոփելով օրը Արծրոն Հովանիսյանը նշեց, որ վաղ առավոտյան ադրբեջանական զինված ուժերը հյուսիսում և հարավում երկար հրետակոծությունից, հրետանային պատրաստվածությունից հետո կիրառելով նաև օդային հարձակման այլ միջոցներ, ԱԹՍ-ներ, հրթիռներ, անցել են լայնածավալ հարձակման։ Երկու կատաղի գրոհայիններից հետո հյուսիսային ուղությամբ մեր զինված ուժերին հաջողվել է ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչներին, ահաբեկիչներին և այլ խմբավորումներին հետ շպրտել։ Նրանց չի հաջողվել գրավել ոչ մի բարձունք, ոչ մի դիրք։ Հայկական զինված ուժերին հաջողվել է ոչնչացնել ադրբեջանական կողմի թռչող սարքերը։ Ըստ Հովանիսյանի, կանոնավոր բանակը, կամավորները, պահեստազորայիններն ամեն օր ադրբեջանական զինված ուժերին ծանր կորուստներ են պատճառում։ Այդ գործում հատկապես աչքի է ընկնում հրետանին, բայց ամենտեղ չէ, որ հաղթանակները հեշտ են տրվում։ Մեր դիմաց կանգնած է շատ ուժեղ թշնամի, որին հեշտ չէ հաղթել, բայց պետք է հաղթել, ասել է Արծրոն Հովանիսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Նիկոս Դենդիասը ասել է, որ երկու ժողովրդներին և երկրներին կապում է դարավոր ամուր բարեկամությունը, և այս բարդ իրավիճակում Հունաստանը հույն ժողովուրդը հայ ժողովրդի կողքին են։ Նա նշել է, որ Հունաստանը Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների անհապաղ դադարեցման կողմնակից է, քանի որ բռնությունը հարցի լուծման ճանապարհ չէ։
Նիկոս Դենդիասն գծել է, որ Հունաստանը դատապարտում է ռազմական գործողությունները հրահրող արտաքին միջամտությունները և սատարում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հրադադարը պահպանելու և բանակցային գործընթացը վերսկսելու կոչին։ Վարչապետը և Հունաստանի արտգործնախարարը անդրադարձել են Թուրքիայի ապակայունացնող ծավալապաշտական քաղաքականությանը, որը դրսևորվում է տարբեր տարածաշրջաններում։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը հաղորդագրություն է տարածել, որ նշված է, ադրբեջանական կողմը գտնում է, որ Ամերիկայի պետքարտուղարի կարծիքը չի համապատասխանում հակամարտության կապակցությամբ նախկինում արված Ամերիկայի կառավարության բազմաթիվ հայտարարություններին։ Այդ կարծիքը նաև չի համապատասխանում այդ երկրի կարգավիճակին, որպես ԵԱԿ Մինսկի խմբում համանախագահ երկիր, հայտարարել է պաշտոնական Բաքուն։ Նախորդին WSN հեռուստաընկերության եթերում պետքարտուղար Մայք Փամփեոն ասել էր. «Մենք հույս ունենք, որ հայերը կկարողանան դիմակայել նրա դեմ, ինչ ադրբեջանցիներն են անում, և նրանք բոլորը նախքան դա տեղի կունենա, կկարողանան ճիշտ իրականացնել հրադադարը, հետո նստել բանակցությունների սեղանի շուրջ և իրենց հարցերը պարզել»։ Ղարաբաղյան հակամարտությունը պատմական և բարդ խնդիր է։ Հայերը վերջին խոչընդոտն են Թուրքիայի ճանապարհին դեպի հյուսիս։ Իրավիճակն առավել քան լուրջ է, որովհետև տեղի են ունենում շատ մեծ ծավալի ռազմական գործողություններ։ Այս մասին ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շվեյցարական RTS հեռուստաընկերության հետ զրույցում։ Ըստ Փաշինյանի, նույնիսկ ռազմական փորձագետները նշում են, որ 21-րդ դարում դեռևս այս ծավալի ռազմական գործողություններ տեղի չեն ունեցել, որովհետև ներգրավված են բոլոր հնարավոր տեսակի զինատեսակներ՝ տանկեր, զրահամեքենաներ, անօթաչու թռչող սարքեր, ամենատարբեր տեսակի հրետանի, հրթիռային հրետանի, ավիա ուղաթիռներ, ինքնաթիռներ և մեծ թվով զորքեր։ Խոսելով հրադադարի հնարավորության մասին, վարչապետը ընդգծել է, որ Ադրբեջանը երբեք էլ որևէ զիջման պատրաստ չի եղել, և սա է պատճառը, որ իրավիճակը զարգանում է այս տրամաբանությամբ և այս հունով։ Ես կարծում եմ, հիմա առավել ևս Ադրբեջանը փոխզիջման պատրաստ չէ, նաև այն պատճառով, որ Թուրքիան է մեծապես կառավարում պրոցեսը, այդ թվում Ադրբեջանում։ Իսկ Թուրքիայի համար սա ոչ թե ուղղակի Ղարաբաղի հարցի կարգավորման խնդիր է, այլ թուրքական նոր կայսերապաշտական, էքսպանսիոնիստական քաղաքականությունը շարունակելու խնդիր, իսկ հարավային Կովկասի հայերը վերջին խոչընդոտն են Թուրքիայի ճանապարհին դեպի հյուսիս, դեպի արևելք և դեպի հարավ արևելք ծավալվելուն, էքսպանսիոնիստական քաղաքականություն վարելու համար։ Այնպես որ կարծում եմ, այստեղ շատ կարևոր որ է արձանագրել, որ իրավիճակը ըստ էության արդեն դուրս է եկել զուտ Լեռնային Ղարաբաղի հակամարտության տրամաբանությունից եւ ընդհանում է շատ ավելի լայն տրամաբանությամբ, ասել է Փաշինյանը։ Նա նաեւ մեղադրել է միջազգային կառույցներին, օտար երկրադեսպաններին, որոնք չեն այցելել Արցախ, չեն արձանագրել ահաբեկիչների գործած ավերները։ Միջազգային հանրությունը պետք է ընդունի Լեռնային Ղարաբաղի պարագայում անկախության ճանաչում հանուն փրկության սկզբունքը, որովհետեւ հակառակ պարագայում հայությունը կենթարկվի ցեղասպանության եւ սրա մեջ ոչ մի չափազանցություն չկա, ընդգծել է վարչապետը։ Լյուքսեմբուրգի խորհրդանում 3 միաձայն ընդունվել է Ադրբեջանի ռազմական քայլերը դատապարտող բանաձև, հաղորդում է Հայաստանի արտգործնախարարությունը։ Լյուքսեմբուրգում Հայաստանի պատվավոր հիպատոսությունը հրապարակել է Պատգամավորների պալատի ընդունած բանաձևը, որում ասված է, թե Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ադրբեջանին իր քաղաքական ու ռազմական աջակցությունն է ցուցաբերում, նաև սիրիացի վարձկաններ ու ռազմական սարքավորումներ մատակարարելով, իսկ ռազմական և քաղաքական հակամարտությունը երրորդ կողմերի մասնակցությամբ կարող է հանգեցնել առավել մեծ ծավալի հակամարտության։ Խորհրդարանը կոչ է արել կառավարությանը հստակ դատապարտել ռազմական բոլոր քայլերը, որոնք հակասում են 1994 թվականի զինադադարի դրույթներին, դատապարտել արտաքին որևէ միջամտություն ուղղված հակամարտող կողմերից մեկի, մասնավորապես Ադրբեջանին, թուրքական ռազմական աջակցության։ Ուրբաթ օրը Իրանը կրկին նախազգուշացում է տվել հարևան Ադրբեջանին և Հայաստանին այն բանից հետո, երբ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտուց արձակված կրակի արդյունքում մեկ մարդ է վիրավորվել սահմանի իրանական կողմում։ Եթե նման կրակի կրկնություն լինի, Իրանի Իսլամական Հանրապետությունը անտարբեր չի մնա, թույլտրում գրել է արտգործնախարարության խոսնակ Սայիդ Խադիպզադեն։
չհստակեցնելով, թե որ կողմին է Թեհրանը պատասխանատու համարում վերջին հրետակոծության համար։ Ընդհանուր առմամբ 10 հրթիռ է հարվածել Իրանի սահմանային Խոդա Աֆարին շրջանի գյուղերին, վիրավորելով 1 մարդու և փլուզելով շենք։ Իրանի արևելյան Ադրբեջան նահանգի այս շրջանը սահմանակից է հայերի կողմից վերահսկվող տարածքին, որտեղ թեժ մարտեր են ընթանում անցած սեպտեմբերի վերջից։ Մարտական գործողությունների առաջին շաբաթվա ընթացքում ականանետերից արձակված արկերը բազմիցս շեղվել են և հարվածել սահմանից այն կողմ իրանական տարածքում։ Արկերից մեկը վիրավորել է 6 տարեկան մի երեխայի։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 1465-ով, հասնելով 61465, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 10 դեպք, հաղորդում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Այսօր ժամը 11-ի սահմաններում կենտրոնի կայքում հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 422-ով և հասել 47541-ի։ Ըստ նույն աղբյուրի իրականացվել է 4005 թեստավորում, ընդհանուր թիվը հասավ 340116-ի, կորոնավիրուսից մահացածների ընդհանուր թիվը հասավ 1056-ի, ևս 314 վարակակիր, ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 13919 մարդ։ Եվրոպահայերը մի քանի երկրներում փակել են միջպետական ճանապարհներ։ Եվրոպական մի շարք երկրների հայերն այսօր փակել են մեծ կարևորություն ունեցող միջպետական ճանապարհներ, ժամեր շարունակ կաթվածահար անելով երթևեկությունը։ Նրանք եվրոպական երկրներից պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը, չլռել, բարձրաձայնել Արցախում և Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները, դատապարտել և դադարեցնել Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիան։ Աննախադեպ բողոքի ակցիայի ընթացքում նույն ժամանակահատվածում երկկողմանի փակ են եղել, օրինակ, Գերմանիա, Դանիա, Ֆրանսիա, Իսպանիա, Ֆրանսիա, Իտալիա, Բելգիա, Նիդերլանդներ, Ֆրանսիա, Շվեյցարիա, Լյուքսեմբուրգ, Բելգիա և բազմաթիվ այլ մայրուղիներ։ Մենք կաթվածահար ենք արել ամբողջ Եվրոպայի երթևեկի կեսը, եթե ոչ ավելին, ասում է Մհեր Մնացականյանը։ Նա պատմեց, որ Փարիզից ավտոերթով եկել ու փակել են Ֆրանսիա, Բելգիա միջպետական մայրուղին, հետո նրանց միացել են նաև Բելգիայում ապրող հայերը և մայրուղին մի քանի ժամ երկկողմանի փակ են պահել։ Մեր նպատակը հետևյալն է՝ օր առաջ Ֆրանսիայի բարեկամ ժողովրդից և իշխանություններից հասնել նրան, որ ճանաչեն Արցախի անկախ ությունը, հայտարարեց Մնացականյանը։ Նա փոխանցեց, որ ցույցերի ժամանակ չի եղել որևէ միջադեպ և հավելեց, որ շարունակվել են իրենց խաղաղ ցույցերը։ Մենք պետք է չդադարենք, մենք պետք է չկանգնենք, մենք պետք է անընդհատ գործողության մեջ լինենք, հնարավոր օրինական բոլոր մեթոդներով։ Մենք որպես Ֆրանսիայում ապրող քաղաքացիներ ունենք սահմանադրական իրավունքներ, մենք պարզապես իրացնում ենք մեր սահմանադրական իրավունքը, մենք ունենք խաղաղ ցույցեր, հավաքներ անելու իրավունք և մենք դա իրացնում ենք։ Հարյուրավոր հայեր վաղ առավոտյան փակել են Շվեյցարիա, Ֆրանսիա միջպետական մայրուղին։ Ակցիայի մասնակիցներից Ստելա Դավթյանը պատմում է. «Մեր ձայնը բարձրացրել ենք, որ մեր երկրին պետք է ուշադրություն դարձնել, մեր ձայնը լսել։ Մենք բոլորս զինվորի կողքին ենք, հայոց աշխարհի, մեր Արցախի, մեր հայրենիքի, մեր զինվորների, նրանց մայրերի։ Մենք ձեզ հետ ենք, Հայաստան և Արցախ»։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ What would Joe Biden's plan do for you? Biden's plan is a 14% tax hike on middle-class families. 82% of Americans would pay more. And Biden's plan gives illegal immigrants amnesty and health care. Joe Biden's a career politician who spent decades raising taxes. Come on, man. So what would the Biden plan do for you? Raise your taxes. That's it. I'm Donald J. Trump, and I approve this message. I'm Eric Early, and I'm running for Congress against Adam Schiff. The American dream is under attack. Our kids are taught in school that socialism is good, white people are all racist, and America is bad. I will fight for our kids to learn family values again and American greatness. I will never let the socialists take our country. Armenia has been a friend of the United States, and our foreign policy must reflect that. I'm Eric Early, and I approve this message. Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։
Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ով։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասցեում գտնվող Ruth Garfield-ին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ruth Garfield-ին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86 Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Նախագահ Դոնալդ Թրամփը Նորթ Քերոլայնայում նախընտրական քարոզարշավի ժամանակ հայտարարել է, որ հայտնիությամբ իրեն զիջում է միայն Հիսուս Քրիստոսը։ Ինձ մի անգամ ասացին, այս պահին դուք ամենահայտնի մարդն եք աշխարհում։ Ես ասացի, որ դա այդպես չէ։ Իսկ իմ զրուցակիցները հետաքրքրվեցին, թե ով է ավելի հայտնի։ Եվ ես պատասխանեցի, որ դա Հիսուս Քրիստոսն է, ասել է Թրամփը։ Նախագահ արագ փորձել է ուղղել ինքն իրեն և հավելել է. Եթե երկինք նայեք, ապա պարզ կդառնա, որ Հիսուս Քրիստոսը առաջնորդում է։ Միացյալ Նահանգների նախագահի անձնական փաստաբան Ռոբերտ Կաստելոն հայտարարել է, որ իր ձեռքի տակ է հայտնվել Բայդենի որդու համակարգչի կոշտ սկավառակի կրկնօրինակը, Հանթերին վարկաբեկող նյութերով։ Խոսքը Հանթեր Բայդենին վարկաբեկող տասնյակ հազարավոր էլեկտրոնային նամակների և տեքստային հաղորդագրությունների, ինչպես նաև սեռական բնույթին լուսանկարների և տեսանյութերի մասին է։ Փաստաբանը նշում է, որ փաստաթղթերի մեջ նաև 2014 թվականի մայիսի էլեկտրոնային նամակագրություն կա։ Դրանում նախկին փոխնախագահի բորդին իր հորն է ներկայացնում ուկրաինացի գործարար Բրիսմա նավթագազային ընկերության խորհրդատուին։ Դա տեղի ունեցել 1 տարի առաջ, երբ Բայդենը պահանջեց, որ Կիևը աշխատանքից ազատի գլխավոր դատախազ Վիկտոր Շոկինին, որը ծրագրեր ուներ հետաքննել ընկերության գործունեությունը։ Բայդենի որդու նամակագրության հրապարակումից հետո Դոնալդ Թրամփը կրկին մեղադրել է դեմոկրատ թեկնածուին կոռուպցիայի մեջ։ Ամերիկան մտադիր չէ ավելացնել զենքի վաճառքը, բայց պատրաստ է պահպանել իր դիրքն այս ոլորտում։ Այս մասին հայտարարել է պաշտպանական համագործակցության և անվտանգության գործակալության տնօրեն Հեյլի Գրանտը։ Մերձավոր Արևելքի Ամերիկյան ինստիտուտում տեսակոնֆերանսի ժամանակ չեմ կարծում, թե զենքի վաճառքը մեծացնելու համար չափազանց մեծ ճնշում կա, ասել է նա, պատասխանելով իր գերատեսչության վրա Սպիտակ տան վարչակազմի կողմից հնարավոր ճնշում գործադրելու մասին հարցին։ Այս ոլորտում Ռուսաստանի և Չինաստանի հետ մրցակցության պայմաններում Գրանտը նշել է, որ Ամերիկան մտադիր է պահպանել իր դիրքերը զենքի վաճառքում, քանի որ իր միջազգային գործընկերները հետաքրքրված են ամերիկյան զենքի ձեռքբերումով։ Նա հավելել է, որ երաշխիությունը կշարունակի աջակցել համաշխարհային շուկայում զենքի ամերիկյան արտադրողներին։ Չկանգնեցնելով Թուրքիային կունենանք 1 այլ Սիրիա։ Չկանգնեցնելով Թուրքիային կունենանք 1 այլ Սիրիա, 10 անգամ ավելի մեծ։ Այդ մասին ասել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը CBN News հեռուստաընկերությանը։ Նա հաստատել է, որ Թուրքիան Սիրիայից իսլամիստ ջիհադիստների է ուղարկում կռվելու ադրբեջանցի զինվորների շարքում։ Այս տեղեկությունները հաստատել են նաև միջազգային կազմակերպություններն ու անգամ տարբեր երկրների հետախուզական ծառայությունները։
Իհարկե Թուրքիայի ներգրավվածությունը եւ այն, որ այդ երկիրը տարածաշրջան է բերել իսլամի զինյալների եւ ահաբեկիչների, ամբողջությամբ փոխել է հակամարտության պատկերը։ Լեռնային Ղարաբաղը մի տարածք է, որն անգամ խորհրդային իշխանության տարիներին 65 տարի մեծամասամբ բնակված է եղել հայերով։ Եթե գնանք Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի հանրապետություն, կտեսնենք շինությունների մնացորդներ, եկեղեցիներ, որոնք գալիս են 3-4 դարերից, երբ Հայաստանը 301 թվականին դարձավ աշխարհում առաջին քրիստոնյա պետությունը։ Լրագրող Ջորջ Թամասի հետ զրույցում նախագահ Սարգսյանը նշել է, որ Ադրբեջանի նպատակը Լեռնային Ղարաբաղի տարածքն է առանց բնիկ ժողովրդի, հայերի։ Երբ ցանկանում ես հողը ազատագրել մարդկանցից, դա կոչվում է էթնիկ զտում։ Նրանք ցանկանում են հողերն առանց հայերի, առանց այն մարդկանց, ովքեր հին մշակույթ ունեն, այնտեղ են ապրել հազարավոր տարիներ, ընդգծել է նախագահը։ Հարցին, թե ինչ հետևանքներ կլինեն, եթե չդադարեցվի Թուրքիայի ներգրավվածությունը հակամարտությանը, նախագահ Սարգսյանը պատասխանել է. «Չկանգնեցնելով Թուրքիային, կունենանք մեկ այլ Սիրիա, 10 անգամ ավելի մեծ, քանի որ կունենանք խիստ անկայուն Կովկաս»։ Միջազգային խողովակաշարը կվերահսկի Թուրքիան։ Եթե Թուրքիան չհեռացվի ընդհանուր պատկերից, շատ դժվար կլինի բանակցությունների միջոցով հասնել խաղաղ կարգավորման և վերադառնալ ԵԱԿ-ի Մինսկի խմբի բանակցային սեղան։ Հիմա Թուրքիան խաղաղ գործընթացի ամենամեծ խոչընդոտն է։ Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանում ձերբակալվել է Մեքսիկայի պաշտպանության նախկին նախարար գեներալ Սալվադոր Սիենխուեգոսը, ով 6 տարի ղեկավարել է երկրի բանակը նախկին նախագահ Էնրիկե Պենյա Նիետոյի օրոք։ Սիենխուեգոսը ձերբակալվել է թմրանյութերի դեմ պայքարի վարչության օրդերի հիման վրա։ Մեքսիկայի արտաքին գործերի նախարար Մարսելո Էբրարդը չի հայտնել, թե ինչ մեղադրանքներով է կալանավորվել Սիենֆուեգոսը։ Նա գրել է, որ դեսպան Քրիստոֆեր Լանդաուն իրեն հայտնել է գեներալի ձերբակալման մասին և որ Սիենֆուեգոսը հյուպատոսական օգնության իրավունք ունի։ Մեքսիկայի բարձրաստիճան պաշտոնյան ասել է, որ իշխանությունները տեղեկատվություն են սպասում հստակ մեղադրանքների վերաբերյալ։ Սիենֆուեգոսը պաշտպանության նախարարը եղել 2012-ից 18 թվականներին։ Նա կաբինետի նախկին ամենաբարձրաստիճան պաշտոնյան է, ով ձերբակալվել է 2019 թվականին Թեքսասում Մեքսիկայի անվտանգության բարձրաստիճան պաշտոնյա Խենարո Գարսիա Լունայի ձերբակալությունից հետո։ Նախկին նախագահ Ֆելիպե Կալդերոնի օրոք ծառայած Գարսիա Լունան իրեն մեղավոր չի ճանաչել թմրանյութերի վաճառքի մեղադրանքներով։ Հրազենային վնասվածներից մահացած երկու անձանց են հայտնաբերել վթարված մեքենայում սակ Լոս Անջելեսի Ուիլո Բրուկ տարածքում։ Լոս Անջելես Քաունթի շերիֆի գրասենյակի լեյտենանտ Բրենդեն Դին հայտնել է, թե վթարի մասին ահազանգը ստացվել է 3:00 ժամը 11-ի սահմաններում 124-րդ փողոցի և Maple Avenue-ի խաչմերուկից, երբ իրավապահները ժամանել են վթարված մեքենայում հրազենային վնասվածներով երկու տղամարդկանց են հայտնաբերել։ Զոհերից մեկը դեռահաս էր, մյուսը մոտ 20 տարեկան։ Նրանց մահը արձանագրել են տեղում։ Նախնական տվյալը վարորդը փորձել է փախչել, սակայն կրակորցներից հետո կորցրել է կառավարումը և բախվել կայանված մեքենայի, ընդանում է հետաքննություն։ Թրամփի և Բայդենի հերական բանավեճը։ Դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Ջո Բայդենը քննադատել է կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում նախագահ Դոնալդ Թրամփի գործողությունները։ Բայդենը դա արել է Ֆիլադելֆիայում ընտրողների հետ հանդիպման ժամանակ, որը հերարցակվել է ABC հեռուստաալիքի եթերում։ Նույն ժամանակ NBC հեռուստաալիքը հերարցակել է Մայամիում ընտրողների հետ նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպումը։ Ընտրողների հետ թեկնածուների առանձին հանդիպումներ անցկացնելու որոշումը ընդունվել էր Թրամփի և Բայդենի շտաբերի կողմից ավելի վաղ նախատեսված հեռուստավեճերի չեղարկումից հետո։ Փոխադարձ մեղադրանքները ակնհայտորեն հիշեցնում էին նոյեմբերի 3-ին կայանալիք ընտրությունների նախաշեմին ամերիկացի ընտրողների շրջանում խորը պարակտման մասին։ Թրամփը հայտարարել է, որ համավարակի վտանգավորության մասին ոչ մեկին չի ասել, որովհետև վախեցել է ամերիկացիների շրջանում խուճապից, ասել է Բայդենը Ֆիլադելֆիայում ելույթ ունենալով ընտրողների առջև։
Ամերիկացիները խուճապի չեն մատնվել, խուճապի է մատնվել նախագահը։ Թրամփը հանդես է եկել Սպիտակ տան վարդագույն այգում անցկացված միջոցառման պաշտպանությամբ, երբ նախագահը հրապարակայնորեն հայտարարել էր գերագույն դատարանում Էյմի Բերթի թեկնածության առաջադրման մասին։ Միջոցառման մասնակիցներից շատերը դիմակով չէին և չէին պահպանում սոցիալական հեռավորությունը, ինչի հետևանքով ոմանք, այդ թվում Դոնալդ Թրամփն ինքը, կորոնավիրուսով էին վարակվել։ Առաջին հերթին ես նախագահ եմ, ես պետք է տեսնեմ մարդկանց, ես չեմ կարող կողում նստել, ասել է Թրամփը, և Բայդենի քննադատելով, որ մի քանի ամիսների ընթացքում ընտրարշավ չի անցկացրել վախենալով COVID-19 համավարակից։ Չնայած երկու թեկնածուները ընդհանուր բեմի վրա չէին, անմիջապես պարզ էր դարձել, որ երկու միջոցառումների գլխավոր թեման է լինելու կորոնավիրուսի համավարակը և վերջերս COVID-ով Թրամփի վարակվելը։ Նախագահական երկրորդ բանավեճը նախապես ծրագրված էր 5 շաբթի, սակայն Թրամփը հրաժարվել էր միջոցառմանը մասնակցելուց, երբ 2 շաբաթ առաջ կազմակերպիչներն առաջարկում էին այն վիրտուալ անցկացնել։ Եզրափակիչ բանավեճը նախատեսված է հոկտեմբերի 22-ին, դրանք պետք է տեղի ունենան Նեշվիլում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, որը աշխատանքային այցով գտնվում է Թուրքիայում, շնորել է Թուրք իր գործընկեր Ռեջեփ Թայիփ Էրդողանին իշխան Յարոսլավ իմաստունի առաջին աստիճանի իշխանշան։ Պարգևատրման արարողությունը կայացել է Ստամբուլում։ Թուրքիայի և Ուկրաինայի նախագահների միջև ընդլայնված կազմով բանակցություններից հետո Ուկրաինայի նախագահի հրամանի համաձայն Թուրքիայի նախագահ պարգևատրվել է թուրք-ուկրաինական միջկառավարական համագործակցության ամրապնդման, Ուկրաինայի անկախության և տարածքային ամբողջականության մեջ անձնական փայլուն ներդրում ունենալու համար։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը շնորհակալություն է հայտնել Ուկրաինայի ղեկավարին պարգևի համար։ Նշենք, որ իշխան Յարոսլավ իմաստունը պատմության մեջ հայտնի է նրանով, որ 1036 թվականին հաղթել է պեչենեգներին և ազատագրել Կիևյան Ռուսը նրանց արշավանքներից։ Հիշեցնենք, որ պեչենեգները թուրքեր են, որոնք բազմիցս արշավանքներ են կատարել Կիևյան Ռուսի վրա։ Թուրքիայի և Ուկրաինայի միջև ռազմական շրջանակային համաձայնագիր է ստորագրվել։ Փաստաթուղթը ստորագրվել է Ուկրաինայի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Զելենսկիի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպումից հետո։ Հաղորդվում է, որ փաստաթուղթը ստորագրել են Ուկրաինայի պաշտպանության նախարար Անդրեյ Տարանը և Թուրքիայի պաշտպանության նախարարության ղեկավար Հուլուսի Աքարը։ Բելարուսի քննչական կոմիտեն միջազգային հետախուզում է հայտարարել Սվետլանա Տիխանովսկայայի հանդեպ, պատճառաբանելով, որ նրա կոչերը վտանգում են ազգային անվտանգությանը։ Հոկտեմբերի սկզբին նրա նկատմամբ հետախուզում էր հայտարարել Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը։ Օգոստոսի 9-ին Բելարուսի նախագահական ընտրություններում Սվետլանա Տիխանովսկայան Ալեքսանդր Լուկաշենկոյի հիմնական մրցակիցն էր։ Ընտրություններից հետո անվտանգության նկատառումներից ելնելով նա հեռացել է Լիտվա։ Պաշտոնական տվյալներով կրկին նախագահ է ընտրվել Բելարուսը ավելի քան 40 դար ղեկավարած Լուկաշենկոն, բայց այս անգամ նրա իշխանության դեմ բողոքի բազմամարդ ցույցերը մինչև հիմա չեն դադարում։ Ամերիկան և Եվրամիությունը Բելարուսի նախագահական ընտրությունների արդյունքները չեն ճանաչում։ Տեքսասի միլիարդատիրոջը մեղադրանք են առաջադրել։ Տեքսասի մագնատին մեղադրում են Ամերիկայի պատմության մեջ հարկերից խուսափման խոշոր սխեմայում ներգրավվածության համար։ Ռաբերտ Բրոքմանը, Ռեյնոլդս ընդ Ռեյնոլդսի գործադիր տնօրենը, 20 տարի թաքցրել է հարկային մարմիններից 2 միլիարդ դոլարի չափով եկամուտները, օգտագործելով օֆշորային ընկերությունների ցանկը։ Խոսքը Vista Equity Partners ընկերության կողմից կառավարվող հիմնադրամների միջոցով ներդրումների մասին է։ Ընկերությունը հիմնադրել է Ռաբերտ Սմիթը։ Դատախազները հայտարարել են, որ նրա գործունեության մասին իրենց զգուշացրել է 1 միլիարդ հատեր Ռաբերտ Սմիթը։ Վերջինս անցած տարի Morehouse College-ի ավարտական արարողության ժամանակ խոստացել է վճարել բոլոր շրջանավարտների ուսանողական պարտքը։ Ինքը Սմիթը խոստովանել է հանցավոր սխեմաներին իր մասնակցությունը, համագործակցում է քննության հետ և պատրաստ է վճարել 139 միլիարդ դոլար։ Բրոքմանին նաև մեղադրանք են առաջադրել պարտքային արժեթղթերով խարդախության ենթադրյալ սխեմայի մեջ։ Քննության տվյալներով նա գրել և վճարել է իր իսկ ընկերության արժեթղթերը, խախտելով ներդրողներին տված խոստումը, թե անձամբ չի մասնակցի ֆինանսական գործառնություններին։ Դատախազության տվյալով նման գործարքները կարող են լինել միայն Բրոքմանի տիրապետած ինսայդրական տեղեկությունների շնորհիվ։
Բրուքմանի փաստաբան Քեթրին Քենելին հայտնել է, թե միլիարդատերն իրեն մեղավոր չի համարում։ Արդարադատության նախարարության հայտարարության մեջ ասվում է, որ 79-ամյա Բրուքմանը խարդախության համար օգտագործել է ընտանեկան բարեգործական հիմնադրամն ու մի քանի օֆշորային ընկերություն, որոնք տեղակայված են եղել Բուրդումյան կղզիներում, ինչպես նաև Սենթ Քիթսում և Նևիսում։ Դատախազի խոսքով Բրուքմանն օգտագործել է կոդային անուններ և էլեկտրոնային նամակներ ներդրումները գաղտնի կառավարելու համար։ Իսկ վերջում ամենաթարմ տեղեկությունները Արցախի տեղեկատվական շտաբից։ Երեք Շուշին և Ստեփանակերտին հարվածել են ավելի հզոր միջոցներով, տեղեկացնում է Արծրուն Հովանիսյանը։ Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանական համակարգերի կողմից արձանագրվել է ադրբեջանական անօդաչու թռչող սարքերի թռիչներ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Խնածախ, Արցվանիկ, Դավիթ բեկ բնակավայրերի ուղությամբ, որի ժամանակ նաև հարվածներ են հասցվել տեղում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ենթակառուցվածքների ուղությամբ, վնասելով նաև քաղաքացիական ենթակառուցվածքներ, բարեբախտաբար զոհեր և վիրավորներ չկան։ Նախնական տվյալներով Ասկերանի շրջանի Շոշ համայնքում 3 քաղաքացիական անձ է վիրավորվել՝ Յուրի Մելքումյան, Սողոմոն Մելքումյան, Գրիգորի Բերդյան, վիրավորներից մեկի վիճակը գնահատվում է ծանր։ Համայնքին հասցվել է նյութական մեծ վնաս, մանրամասները ճշտվում են։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։